կան, որոնք հրատապային ուժերման աշխատանք իրականացնել, բայց զուգահեռ նաև որոնողական աշխատանքներ, հրդեհաշիջման աշխատանքներ առավելապես դադարել են, հովացման աշխատանքներ են իրականացում, տեղի հետագա տարածումը կանխարգելելու նպատակով։ Պարոն Գրիգորյան, տեղեկությունները տարածվեց մոտ 1-1.5 ժամ առաջ, որ ձայներ են լսվել հրատապների տակից քաղաքացիների, և նախարարը նշեց, որ այո, 1.5-2 ժամ առաջ, երբ նաև շինության նկուղային հատվածում էին իրականացվում քաղաքական աշխատանքներ, ենթադրում ենք, որ նկուղում կարող են լինել կորած քաղաքացիներ, այդ ժամանակահատվածում նաև հավականաչափ քաղաքացիներ էին հավաքված, որոնց մի մասը կամավորականներ էին, մյուս մասը հնարավոր է նաև հարազատները, ովքեր որ խնդրում են իրենց հարազատներին, որոշակի տեղեկություն անմիջապես հաղորդեցին, որ ձայները լսում փլատակների տակից, և բնականաբար արձագանքվեց, և այդ պահին բոլորը փորձեցին արձագանքել, նաև քաղաքացիները, և որոշակի նաև խշդժություններ առաջացավ դրա ֆոնի վրա, էմոցիոնալ ֆոն առաջացավ։ Ես կարող եմ ընդհանրապես որ տվյալ վայրում, որտեղից որ խոսվել է ձայների մասին, մինչև այս պահը փոխարական որոնողական աշխատանքներ է իրականացվում, ցավոք սրտի մենք մինչև այս պահին մարդ։ Հավանականությունը որքանով է մեծ, որ տվյալ քաղաքացիները, որոնք դեռևս շարունակում են մնալ փլատակների տակ, կարող են ողջ լինել։ Ցավոք սրտի հավանականությունը փոքր է, որ մենք փլատակների տակից կարող ենք հայտնաբերել ոչ քաղաքացիների, բայց հուսանք, որ դա տեղի կունենա այն առիթը։ Եվ հղի կնոջ և իր 5-ամյա երեխայի հետ կապված նորից ընդդեմ։ Մենք չունենք նման տեղեկատվություն։ Այս պահին քանի անհետ կորած է համար։ Որ նրանք անհետ կորած են։ Այս պահին ներողություն եմ խնդրում։ Պարոն Մկրտչյան, խնդրում եմ ասել, վերջին տվյալներով քանի անհետ կորած է հազանգում։ 23 անհետ կորածի հազանգում ենք այս պահին։ Այդ թվում և օտար երկրացիներ։ Այդ թվում 6 Իրանի քաղաքացիներ և 1 Ռուսաստանի քաղաքացի։ Կնեք, պարոն Գրիգորյան, մեկ ճշգրտում, հղի կնոջ և նրա երեխայի հետ կապված անհետ կորելու մասին տեղեկություն չունեք, թե գտնվելու բանը։ Մենք նման տեղեկություն չունենք, որ անհետ կորած հղիկին ունենք և փոքր երեխա։ Բայց նախարարն էր ասում այդ մասին 3 Ես ներողություն եմ խնդրում, այո, հիմա փորձեմ մի խոսքը ճշգրտել, այո, նման հազանգ մենք ունենք, բայց որոնողական աշխատանքներով մենք ցավոք սրտի դեռ չենք հայտնաբերել։ Բարդությունները ինչում են կայանում փրկարարական աշխատանքների, որոնք են խոչընդոտում։ Փրկարարական աշխատանքներին խոչընդոտում են առաջին հերթին այրված շինության առկայությունը, որտեղ շինության 4 կողմից, երբեմն նաև 6 տարբեր կողմերից մեծ առայություն իրականացնում է որոնողը փրկարարական աշխատանքներ, որտեղ կարող են մեր շինության ներսում ևս լինել կորած քաղաքացիներ, բայց քանի որ ինքը ցանկացած տարի կարող է փլուզվել, հետևաբար ինքը որոշակի բարդություններ է առաջացնում, նրան զուգահեռ ամբողջ տարածքը լեփվեցում է, ինչպես նկատում են, փլատակներով, երկաթ բետոնե կոնստրուկցիաներով, տեղաշարժվելը բավականին բարդ է, մենք անհրաժեշտություն ունենք այդտեղ ավելի ծանր տեխնիկա աշխատեցնելու, ավելի ինտենսիվ աշխատելու համար, բայց մի երկու ժամ առաջ դիտեր հասկանում եք, որ հլատակների մեջ կարող են մարդիկ լինել, ինքը որոշակի ներկություններ և բարդություններ է առաջանում, հետևաբար ծանր տեխնիկային զուգահեռ նաև մարդու ձեռքերն է աշխատում, այսպես ասեմ։ Այլ երկրներից օգնություն դիմելու անհրաժեշտություն կա, քննարկվում է այդ հարցը Վրաստանի ռեսուրսները բավարարում են։ Պարոն Գրիգորյան, իսկ ինչի օգնության կարիք կա հիմա, որտեղ քաղաքացիները դիմում են օգնելու կամավորականներ, ինչ-որ ռեսուրսներ, ինչի կարիք ունի այս օրը։ Կամավորականների ահազանգեր օգնության աջակցության համար մենք շատ ենք ստանում, իհարկե մենք ներգրավում ենք աշխատակներով որոշակի քանակի կամավորներ, բայց խուսափում ենք ավելի պրոֆեսիոնալ աշխատակներով ներգրավել, որտեղ իրենք իրենց այսպես կոչված կարող են վնասել, որտեղ ինքը որոշակի մասնագիտական հմտություններ պահանջող աշխատանք է, բայց աշխատակները մենք մեզ աջակցում են։ Մենք պարբերաբար հայտնում ենք, որ եթե անհրաժեշտություն ունենանք եւ ավելի շատ կամավորներ ներգրավելու, մենք նաեւ ձեր միջոցով անպասխան հայտարարություն կանք։ Դեռ կան հաշվարկներ, թե հաշվի առնելով ծավալը, հրդեհի եւ պատճառվածա վնասը, դեռ քանի օր կշարունակվեն որոնողական աշխատանքները։ Բավականին դժվար է ասելը, թե մենք քանի օր կշարունակվեն, բայց առաջի կարելին կշարունակվի։ Կարծում եմ, որ վաղը, օրվա երկրորդ կեսին մենք արդեն որոշակի պատկերացումներ կունենանք, թե
գոնե մոտավորապես երբ կարող ենք ավարտել քաղաքական աշխատանքը։ Այլ ուժային կառույցները ներգրաված են աշխատանքներում։ Աշխատանքներում ներգրաված են տեղակատիկակառավարման մարմինները, տարածքային կառավարման նախարարությունը, առողջապահության նախարարությունը, Երևանի քաղաքապետարանը եւ իսկ ոստիկանները, բնականաբար ոստիկանները նույնպես ջրատար մեքենաներով, ամբարձիչ կռուղներով, բեռնատար մեքենաներով, տարբեր տեխնիկաներով եւ նաեւ համակարգախացները օգտություն են առաջարկում եւ ինչպես տեսնում եք, հիմա տեխնիկան աշխատում է եւ ամբողջ գիշեր աշխատելու է եւ 24 ժամյա ռեժիմով շարունակելու են Կան փոխնախարար 3 օրինակ լրագրողների իրավունք ունեին հա տարածքում աշխատելու, հիմա արտակարգ իրավիճակը ավելի է լրջացել։ Այսօր մենք աստիճանաբար որոշակի փլուզման աշխատանքներ ենք իրականացնում եւ հետեւաբար ինքը բավականին վտանգավոր է։ Բայց եթե կասկածներ կան, որ դեռ փլատակների տակ մարդ այդ փլուզումը վտանգավոր չի, խնդրից չի առաջացնի։ Անվտանգության կանոնները բնականաբար պահպանվում են նման որևէ բան նախաձեռնելուց առաջ հնարավոր է տեղի ունենում մասնագիտական որոշում է կայացվում իմ աշխատ կա ձևավորված որ մենք բարբերաբար հանդիպում ենք եւ քննարկումներ ենք իրականացնում արկա իրավիճակի վերաբերյալ եւ հետագա քայլերի մասին ով է ղեկավարում այդ շտաբը նախարարը Նայեցեք մի հարց է այդտեղ նկուղից ձայներ է եկել հիմա այդ նկուղի շուրջ ինչ աշխատանքներ են իրականացվում ու որ տեխնիկապես եւ հնարավոր որոնողափրկարարական աշխատանքները բավականին բարդ աշխատանքներ է Ես հաշվի առնելով այն հանգամանքը, որ չի բացառվում, որ նկուղային հատվածներում դինեն մեր համակարգախացիները, հետեւաբար ինքը ողջունի նկուղը։ Նկուղը բացելու անհրաժեշտություն կա, որտեղ նկուղը բացելու ժամանակ անզգուշորեն մենք կարող ենք վնասել կենթանի քաղաքացուն։ Հետեւաբար ինքը շատ նուրբ աշխատանք է եւ մասը չկա մանրամասնությունների մեջ խորանալու, ընդհանրապես ունենք գիտություն, որ ունենք գիտություն, որ ինքը բավականին բարդ եւ լուրջ աշխատանք է, որը որ դիպատիվ մեր քննարկած առնասն դիմականացնի։ Կներեք կամ փոխնախարար, բայց վիզական կողմը միջոկում դրած հարազատներ ամեն կորացների դժգոհություններ ունեն քրկարարների աշխատանքներից, ասում են մարդ չկա, աշխատանքը չեր իրականացվում, այս մասով ինչ կասեք քաղաքացին։ Ես կարող եմ ասել, որ 24 ժամյա ռեժիմով որոնողափրկարական աշխատանքները շարունակվել են եւ շարունակվելու են։ Ձեր կմնան զոհվածների հարազատների խոսքերը մեկնաբանելուց, որտեղ իրենց վիշտը անասեն անհասանելի է, շատ մեծ է եւ ժամանակի ընկալման իմաստով եւ ռեսուրսների ցակավության իմաստով իրենց ընկալումը կարող է մի փոքր այլ լինել եւ կարծում եմ որ ինչ էլ որ արվի բնականաբար կարելի է այս մարդկանց չբավարարել։ Եթե զոհեք հայտնաբերվել այնուամենայնիվ մենք ելնելով արկա իրավիճակից բարբերաբար աշխատակերտի ինտենսիվությունը բարձրացնելու մասին քննարկում ենք։ Բայց ինչպես նշեցի, նրանք խոչընդոտող բազմաթիվ հանգամանքներ կան, որոնցից մեկը տարածքում մարդկա փլատակն է։ 7 զոհ է, վերջի տվյալներով հայտնաբերվել։ Մի քիչ առաջ որովհետև 6-ի մասին էիք ասել։ Այո, զոհ, 7 զոհ ունենք այս բարդությամբ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։